Ողջույն եւ հաջելಲಿ երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Աշտանարևը թեև այսօր չաշոգած, բայց աշնան գույների պես բազմերանգ է լինելու 5 շաբթյա եւ եթերային ներկայանեկ։ Ողջույն Արցախնախագիցն է Արցախի հանդրային ուղիղ եթերում այսօր սեպտեմբերի 28-ն է 5 շաբթի ձեզ ընկերակցում են Անի եւ Հունանը։ Ամբողջաշխարհում այսօրն նշում են ծրտի եւ կատաղություն հիվանդության դեմ պայքարի համաշխարհային օր։ Չեխեն այսօր տոնում են Չեխական պետականության օրը, իսկ Չինաստանում ուսուցչի օրը։ Մեր դաշնակից Ռուսաստանն էլ ատոմային արտոնաբերության աշխատողի օրն է նշվում։ 143 հեկտարի առաջ այսօրն իր դերները բացեց Գևորքյան Ջեմարանը, որը Հայաստանում ինչོས་ըս գործող ողքեվ ամենահին բարձրագույն ուսումնական հաստատությունը կամ աստրաճաբանական համալսարանն է։ Հաստատությունը հիմնադրվել է 1874 թվականին Վաղարշապատ քաղաքի Մայր Աթոր Սուրբ Էջմիածնի տաճարի հարևանությամբ ինչու վերջերս դատ ու կորը մեր երկրում ցանոթացեք հանդրայինի լրատվական թողարկումներից գլխավոր թողարկումը ժամը 20-ին։ Առվա ծրագրում հետևեք Լուսինե Ղարախանյանի իրական արժեքներ Էջին հաղորդակից դառնալով հոգևորը իրական արժեքներին։ Ուրաស្រահում այսօրը բավական հետաքրքիր զրույց է սպասվում։ Մեր գործընկերուհի Սաթինե Մինանսյանը հետագրքի հարցազրույց է խոստանում։ Ո՞վս pakas հետագրքությամբ հետևակնայում Սոֆիա Իվանիդիսի եթերաշամին։ Տեսանկին ու հյուրը՝ բժիշկ Միարտաբան Ավետիս Ավետիսյանն է։ Իսկ հա մեր հյուրը հարցազրույցի թեման արկածային կամ այսպես ասած լեռնային ቱրիզմն է։ Մեր հյուրը Ազատ Ադամյանն է։ Օրլարատովկանի ծրագրի հիմնական թողարկումից հետո, գիտեք, Վարդգես Բաղարյանի մերտուն ու տեղ հաղորդումը։ Երաշտական կարճատevod միջումից հետո բਾਰੇ կամներ կվերադառնանք արդեն մեր հյուրի հետ մնացեք էկրանների մոտ։ Որո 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 Ակո սարա Ե

Իսկ այգի դերում դոկտետում եք ողջուն արցախի ռուսաստանախագիցը մեզ հատկացված այս եթերաշամին, կզրուցենք լեռնային туриզմի մեր երկրում դրա հետաքրքրության մասին։ Մեր հյուրին շատ արդեն ճանաչում Ստեփան Աղերտում, նա ամենանախաձեռնող, ամենից ժամանակին հասցնող հետաքրքրասեր ազատ անդամյան։ Անդամյան։ Այո։ Ներმოտ ամենից դածվում է, թե պետ դժվարությամբ ցանկացած քնթի լուսում է, եթե կա նպատակ։ Հիմնադիրն է Ստեփան Ակետի առաջին Փաբ հանդիպման ու ժամանցի ժամանակաց վայրի ակտիվ ቱրիզմի եւ էլի շատ ու շատ նախաձեռնությունների։ Եվ այսպես ողջունենք անկախ Արցախի ազատին բարի երկու։ Բարի երկու ազատ։ Ազատ շատերի համար լեռները միայն քարեր ու ժայռեր են, նույնիսկ գեղեցիկ ու անհասանելի։ Այո, ոմանց համար դրանք դառնում են կյանքի իմաստ, ինչպես ձեր։ Այո, կապաթուն եք լեռնային ቱրիզմի առանձնահատկության մասին։ Առաջինը ասելով լեռնային ቱրիզմ, մենք արդեն հասկանում ենք, որ լեռներ մեծ հզոր։ Լեռնային ቱրիզմը այն հենց նկարագրում է այդ առաջի բառից լեռնային, ու պահանջում է տոկոնություն զգոնություն, լեռները ոչ մի ժամանակ չեն ները, եթե մարդը լեռնորում իրանց սփողում այնպես արհամարական դรามար, հենց լեռնային туриզմը զբաղում է նրանք, ովքեր իրանց մեջ վստահ են, ովքեր գիտեն թե ինչպես պիտի իրանց սփայն կոլեկտիվում ազնակազմում, եթե վերցնենք լեռնային туриզմը որպես արշավ, կարելի է պատկերացնել մի օրգան, որը կազմված է արշավականերից, ու նրանք ունեն մի հատ նպատակ՝ հասնել վերշնակետին։ Ու հետ ընթացքում եթե խմբից ինչ-որ մեկը խոչընդոտում է արշավի ընթացքը, դուրս գመ ամբողջ խումբը։ Դրանマル լեռնային ቱրիզմը զբաղվում են նրանք, ովքեր գիտեն ինչ են ուզում առաջինա իրենք, երկրորդին չէ հանջում լեռնային ቱրիզմը, եւ երրորդը ինչ են պատրաստ նրանք տալ այդ ամենը անցկալելու եւ ավելելու համար։ Ուհ։ Եվ նայ տալ տալ բնութան ինչ կարող են տալ բնութանը։ Հա, օրինակ հասարակ մակրոցան տեսքով հավաքել իրանց հետևից, դա էլ արդեն բնութանը շատ շնորհակալական է։ Պետք է պատրաստ լինեն եւ առողջ, ֆիզիկական որևէ խնդիր ունեցող մարդիկ ինձ գալու։ Նայած ի՞նչ կատեգորիայի արշավա։ Եթե արշավները բարդ կատեգորիային բնականաբար օրինակ Արցախում դա չկազմակերպում, բայց դա մնացած եղրում է թե ծանր կատեգորիայի արշավա մարթիկ անպայման անցնում են մեծ զնում բժշկի կողմից Իռռռ, ու ստանում թույլատվություն որ մասնակցեն ցաներ կատեգորիա արշավներին իսկ ինձ մոտ քանի որ այնց ցաներ արշավներ չկան կարող են մասնակցել բոլորը բայց դա պիտի իմանանք եթե ինչ որ մի լորջ քնթիր չկա առողջական ամենաբարձր քնթիրը որ դուք կատարել եք կետը որ հասցել եք որտեն արցախում արցախում այո ինչպես նախած ամենաբարթ բարթ կետը կարող ենք համարել քիրս լեռնա գագաթը բայց վերելքը ծմրան դեկտեմբերի 20-ից 21-ը որը մեր բարսանալը տվել է 9 ժամ իջնելը 7 ժամ իջնելը մի քիչ շտի չանց սղալով իսկ բարսանալը 9 ժամ ու ահա որ շատ ձուներ խումբը կազմած էր 9 հոկուց 8 տղա եւ մի աղջիկ Բարծրացանք, հաջողությամբի չանք, բայց դե կարելի է համարել, որ ինքը ամենադժվարն <դդդ> է երևի մեր արշավներից։ Ազատա քննությունն է ամենադժվարը։ Թաստորին հջի հետեւից չենք գնացել։ Ինքը որտեվ էքստրիմալ ակումբն է, պիտի փորձակենք մեզ։ Մեր էկրանների վրա հենց այստեղ են Ձեր լուսանկարներն են։ Այս լուսանկարի մասին կպատմեմ քիչ առաջ Շուշիի հունոտի գիրչի այդ։ Մարթը լեռներում նախագծից ծած լուսանկարը, որը մենք ներկայացրել ենք ու, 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 դդդ, որպես Арцах արձախ, Арцахиից մասնագետներ նկարը զբաղացել է հատուկ մրցանակային տեղ ըհը նկարը մի հատ խնդիր կախված էր մեր դրոշը համարում են որպես ռեկլամ ուղղակի այդքանը մենք ամենը չգիտեինք դրան բայց մենք միևնույնն է մեզ տվեցին հատուկ մրցանակային տեղ ըհը այտեն վննվերներով վերադարձանք Արցախ օքեյ դրված ինչպես ծնվեց լեռնային էքստրեմալ туризмով զբաղվելու մտահղացումը դա ձեր նախաձեռնությունն է Ա, ուրեմն 2010 թվականին վերջացրեցի ծառայությունըս։ Փոքր անznակազմով, ընկերներով, փոքր շրջապատով շրջում էինք Արցախում 1 ու որոշեցինք, որ ժամանակն է, որոշեցի, որ ժամանակն է հիմնել մի կազմակերպություն կամ ինչ-որ մի ակումբ, որտեղ կարող են մասնակցել բոլոր ցանկացողները։ Եվ այդպես հենց առաջի քայլերը սկսեցինք անել 2011 թվականին մոտիկացա ես ասլան գրիգորյանին, մեր շատ ճանաչված, ով ինքան արած քննություն ձոկնեց, տվեց համապատասխան հարականություն, որի միջոցով ես ստացա բավականին դիտելիքներ, որ արդեն կարողանալի հիմնել ինչ-որ միաթակումբ օգեկցեի ողեկ, մարդկանց։ Ատենց իրամոթ ամեն մի հարցը մոտիկանում էի միշտ օկնումներ ինքը փորձարու սպորտի, туриզմի, սպորտի վարպետա։ Օկնում էր խորհուրդներ է տալիս Որտպես արդեն ընթացքում զեվավորվեց Free Step Extremal եւ ቱրիզմի Ակումբը։ Այդու արդեն սկսեցին համագործակցել, մեզ օգնել թե հանդերձանքով, թե այդ պարագաներով ժարամագցման, վրաններով, ամենձև փորձում են մեզ օգնել ու ոչ այսօրլ մեկ ընկերություն ենք անում մեզ օգնել։ Իսկ առաջին քայլը որտեղ եւ ինչպես ստացվեց ու գոհ էի քո ձեր քայլից։ Առաջին քայլը եթե համարենք фризтеп ակումբի եղել էր իջել ենք բան հոտի ձոր ըհը ու շատ ձմերվա շրջանել շատ գոհ ենք շատ լավ անցավ այտենց առաջին խումդը մի չեմ այ մոտը պատավորված է այդ բախտը որ հիշում եմ թե ոնց էի անում ոնց էի կազմակերպում ամփորձ խառնվելով Դա ճամփորդը է։ Հա, բայց դե եթե համարենք համարանք հիմա, հա, պատասխանատվության զգացում կար հիմա հիմա էլ կա, բայց այն վախտը մի քիչ վախենալով եմ մտի գան ու բախում եմ ծա, բավար չհասնեմ, բավար մտնի։ Ու այդպես արդեն մանրից աստիճանաբար սկսեցի զարգանալ ու զարգացնել ակումբը։ Ու նոթի դերից խոսեցինք, ինչ զգացողություններ են լինում այդ պահին, ինչ է գզգում, երբ գտնվում եք երկնքի եւ երկրի ճամփաբաժանում արանքում։ Այո, որեմon եթե գերճից խոսենք, այդ մահճակալը որ դրված էր։ Իս դրա մասին։ Սկզբնական շրջան հենց առաջ անգամ, երբ որիչա, այդ 2012 թվականներ, Շոշիմոտակայքի դժայրը դիչա, ու ներքևից բարձանում ենք վերև ասում եմ դա այսա ինչա կգբարցրանանք, պարաները կկապենք, իջնենք, բայց արդեն որ գտնվում ես այդ ջայրի յազրին, հասկանում ես թե քեզ ինչ է սպասում, այդ վախտը, ինձ ուգում ես ադրենալինի զորությունը, եւ կայտ եւ յա կապած ես դու ես ապահովություն ամեն ինչ արված է, բայց դե միևնույնն է, դու մտածում ես, բա որ պարանը չփահի, բա որ քարը գլորվի։ Ու երբ արդեն այդ նկարը կա հնոտի կերճից, արդեն փորձարուեի it et kan adrenalin zgazmung çıkar, baş da miyev nuynay, et pdu qakhvats es 300 metr barsutsyan vorav, naymes nerkev, nerkevum miayn get nerevum. uh ukami, uris p'oshmi ban chka. eh pah ekav yerp anjhatetsink et amen et hagortman mejosnere vor miayn et enkalenk et lorutuna Հա։ Էդու արդեն ընթացքում իջավ গিտարը, গিտարը ընկավ ու ղում երքում, օպերատորը մյուս կողմից իջավ, որ ստացվի այդ մռակուրսից նկարահանումը։ Հա։ Իսկ մնացածքում բամը սпасում էր Երևում։ Ու ասեմ, որ զգացմունքները ինքան նկարագրել է ամ փոխարինել է, ամեն մի իջնելուց կամ բարձրանալուց, ամեն Միքայելը ինքան մի նոր զգացողությունա։ Դու պիտի զգա ժայը ինքը, որ քեզ զգա, թե չէ առանձին դա դի չստացվի հա իեֆ ունենք շատ հետաքրքիր վայրեր նման գեղեցիկ ուրեմն туриզմ կազ, կազմակերպելու համար։ Սա միայն հնոտի դեր չն է։ Չէ, Արցախում գրեթե բոլոր տեղերն էլ ունեն իրենց յուրահատկությունը։ Ուղղակի <y> տեղերը կան <y> որտեղ ժարամագլցում <y> անհնար է, <y> քանիմ որ <y> այդ քարերի vorakətul չի տալիս։ Ահա։ Այդ տեղ կարող ես կգտնես մի քարի ու ամբողջ ժառը փլվի իսկ ամեն ամենահամապատասխան այսօրվա դուրսությամբ հունոտի կիրճն է եւ շոշի մոտակայքում չի ասած կամուրջ աչք կողմի վրա մի հատ տարածք կա Իմ, որ 2016 թվականին ռուսաստանից մինկեր տիգրան ժամանեց արցախ եւ իր զգակունությամբ 5 հատ ժարամակացման կետ կառուցեցին հիմա գործումա ցանկացողները միանում են մեզ բարձրանում են իջնում են ուսումնասիրում են Եր որքանով է հետաքրքիր ቱրիզմը Արցախում արցախցիների համար ունենք հետաքրքրվողներ։ Հետաքրքրողն է, այո, իհարկե կան, ուղիղ կա մի հատ մեծ խնդրեմ ժամանակի դասերի խնդիրն է։ Քանի որ այն երիտասարդները, ովքեր որ պիտի մասնակցեն, նրանք արդեն կամ աշխատում են, կամ ամուսնացած են, կամ սովորում են դասերը ցույց տալիս, բայց եթե կազմակերպենք մեկ օրյա արշավներ, շաբաթ կամ գիրակի օրերը իհարկե մի ավտո 18-հոկի 20-հոկի շատ էժս թավակվում են։ Հստացում եմ, երբ որքանով է գราվիջ Արցախի լեռները օտար երկրյա հյուրերի ակտիվ հանգստի համար կանգնի դեմ շատ հաճախ հատկապես ամառային սեզոնում ընդունում է հյուրեր։ Ահա, ամենահյուրան կան մարտեն ստեփանը։ Իմ համար ամենասիրուն ժամանակաշրջանը լեռների հունիս-հուլիս ամիսներն են, երբ ամենից ցաղկածը ամենից կանաչ, այդ բայց վերջերս ունեի մի туриስት, որը ելել է նաև Շվեյցարիայում, ու ասումა որ իր համար Արցախը ավելի ծին ավելի գravelի, չա։ Ըսկզբից է համարում է որ ինքը Արցախում է, որպեսզի ուզում է գովաբանել Արցախը, բայց հետո ինքը բացատրեց ինչու է ինչ, ինչ այդպես մտածում։ Ու ասեց որ Շվեյցարիան ինքը ունի միշտ կանաչ, ջրոտ, միջավայր, բայց Արցախը ունի ամեն ինչ։ Դու կարող ես ասել նկատել այն կոնտրաստը, որը տալիս է քեզ Արցախը, բայց Շվեյցարիան հետի չկա։ Ըհը։ Կոնտրաստ կա եղանակային պայմաններ, կոնտրաստ կա, բայց հենց գարուն, ամառ կամ ամառ, աշուն այդ կոնտրաստը չկա։ Օրինակ ինքը նկարում մեր մոտ մի կեժամ, մենակ վերևից ներքև այդ цаռերի մեկը կանաչ, կարմիր, դեղին, մեկը հիմս նոր ծաղկած։ Ինչը զարմանալի, ո՞նց կարող է մի цаռը դեղին լինի, իսկ մյուսը նոր ծաղկելուց։ Ոտի իր համար ավելի ցերուներ քան թե Շվեցարիա է բնութում։ Մշտական կանաչ Շվեցարիա։ Ազատ, իսկ ինչը պետք է туриզմի այս ձևը massական դարձնելու համար։ Առաջինը եթե մենք խանգարում ավելահաճ խարշավներ կազմակերպենք, դա տրանսպորտի խնդիրն է, քանի որ Արցախում տրանսպորտը մի քիչ թանկ է։ Եթե տրանսպորտի հարցը լուծվի, կարելի է ամսական երկու երեք արշավ շատ հեշտ կազմակերպած։ Այդ թա туриզմը իմ համար որպես բիզնես չտեղացիների համար։ Այսինքն եթե ես զբաղվում եմ ներգնա туриզմով, ես չեմ զբաղվում այդ որպես բիզնես, ես դրանից գումար չեմ ստանում, չեմ վաստակում։ Ոնց որ մնացած խմբի անդամները, այնպես էլ ես որպես արշավական։ Ա, որպես արշավական, որակի օգեկցող եւ ղեկավար, ես էլ իրանց այդ հավասար ինչ պետքա կազմակերպում ենք։ Բայց արտեր գրա տուրիստերի դուր, համար բնականաբար վճարովի է ճարայությունները դրա համար եթե ինչ որ մի տրանսպորտը լինի մենք կարող ենք ամիս 2-3 անգամ շատ հեշտ անել ներգնաատ տուրեր զարգացնել ներգնա туриզմը քանի որ ինքը որպես ռազմավարական ինչ որ տեսանկյունից են կարելի նայել Եթե 7000-ը օրինակ տաղան գիտի թե սարիմյուս կողմը ինչ է գտնվում, ապա մեծնից հեռու պատերազմի ժամանակ ինքը կարող է իմանալ ինչ որ մի տակտիկա մշակել կամ ինչ որ մի ճանապարհ գտնել հեշտ ու կարճ հասնելու վերշնակետին։ Եվ աճակցություն հանել դեպի աճակցությունը կարող է այս туриզմի այս ձևը զարգացնելու։ Իհարկե աճակցություն անհրաժեշտություն ան, կա, բայց երևի որպես այդեն պետական մասշտաբով պիտի կատարվի մեզ ոկնում են կազմակերպություններ, օրգաններ օկնում են օրինակ սպորտային ቱրիզմի ֆեդերացիան է մեզ օկնում ալբերտ անդրյանի գլխավորությամբ ուսուն ստեփանյանի գլխավորությամբ հայաստանի լեռնային եւ አልպինիզմի ቱրիզմի ֆեդերացիան է օկնում եւ որպես անհատ sureն էլ է շատ օկնել ինքը ունի խանութ հենց սպեցիալացված ու թանդերձանքը գնելու համար արած շատ մեծ զեղչ էր քանի որ ինքը շատ թանկանոց է այդ հանդերձանք այդ պարագաները ինքը մեզ մեզ համար արեց մեզ համագործակցություն ունենք համագործակցություն հա համագործակցում ենք armenian geographic նախագծի հետ որի ղեկավարն է Տիգրան Շաբազյանը ինքն էլ էլ է շատ մեծ ներդրումը անում ቱրիզմի մեջ շատ հաճախ են գալիս արցախ համարա իհ իրանց ճանաչում են ամեն նոր տարի նշում են արցախում շոշիում հա Ես կար்கի բաներ կա, օкնություն, միջամտություն կա, բայց ինչ որ մի քի քաշոր, հենց օкնություն, անակ ավտոմեքենայի կարգով դեռ չենք ստացել։ Բայց եթե ստանանք, հոսով եմ որ կստանանք, շատով վաղում, գիտեմ, մտածում եմ։ Հնարավոր է նաև կատարել մի մեծ հեղափոխություն։ Եթե լինի աջակցություն իսկապես, կարծում եմ ቱրիզմի այս ձև Արցախում Արկածային, Լեռնային ը՝ туризмի այս զବը արsakum կզարգանա եւ օտար երկրյա զբոսաշրջիկների համարել կդառնա գրավիճ կոնկրետ այո հարցում туриզմը ոնակ եթե արդեն Google-ի միջոցով հնարավոր է գտնել նկարներ, որոնք կարել են մեր երեխեքը, մեր ֆոտոգրաֆները ու տուրիստը տեսնելով շահագրգվում է ուզում է տեսնել դրա համար ոչ մենք չզարգացնենք ներգնա туриզմը, ներքին туриզմը մենք հաստատ չենք կարող զարգացնել այդ ቱրիզմը, ቱրիստների մոտ, այս արտագնա туриզմ մենք չենք կարող կազմակերպել։ Իհարկե, նաև առաջিকা ծրագրերի մասին, ինչ սпас են ազատից Ստեփանակերտիները, Ստեփանակերտի երիտասարդները։ Ամենանախաձեռնող ազատից։ Այս մոտորերես արդեն սկսել են սեպտեմբերի 1-ին սկսել են հիմնել են արտադրամաս իմես գումարներով ֆինանսական ներդում եմ արել։ Ահա եւ ացել ենք մի փոքր արտադրամաս, գարի, որը Թալիքս Տալես է տեքստիլ արտադրանք։ Ճիշտ է, այն ակուտակման եւ փորձակման եզրն են։ Մենակ ինչ կտոր ինքը անցնում է փորձարկում, որակով կտորը մենք անում ենք, անում ենք կուտակում։ Այդ կտորից կարում ենք ինչ-որ մի արտադրանք, ու կուտակում ենք անում, որ հետագա վաճառելու համար։ Մի անգամիս հիմա չեն կարող քանակտալ։ Իսկ Ուրեմն շատ կառազնանա այդ ինքը կարվում է առաջին հայկական կտորից ըհը երկրորդը եթե հայկական կտորից էլ չէ, ապա հաստատ ոչ թուրքական։ Ինչքան հնարավոր ուզում են ճնշենք այդ թուրքական ապրանքները Արցախից։ Օրինակ է Սաքիս Անվանաշապիկը ինքը հենց Մեդին Արցախա հայկական կտորից ու մեր արտադրանքն է։ Այսպեսով, եթե ինչ որ մի ամիս չնշեմ, բայց շատով կսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսս <g Vortequen> ոնոշում որ մեխանիզմի սարքաց նա մացածա Google-ից, ազանգեցինโพստից, սուղակի ասացին որ ունենք նամակ Ֆրանսիայից, զարմացա, մտիգացա ու տեսա որ Google-ը նամակ աուղարկել, քանի որ turist-ները մտի կանում էին, ինտերնետի միջոցով նշում էին վայրը, բայց քարտեզի վրա չկա, Google-ը որոշեց Google Maps-ը դա հաղումով ինչում էլ link-ը ուղարկեցին ու եթե ես Իրոք էт շինության սեփականատերն եմ, խնդրում եմ հաստատեմ, ցանկութ եթե ունեմ ցանկություն, քանոնոր մարտիկ ունեն հետակարողացում ձեր վայրի նկատմամբ։ Նշեցի ու հիմա Google Maps-ում ինքն է նշված է որպես բարդակփապ։ Ինչու՞ էս բարդակ, բարդակ ինքան առաջին աշխատումը որպես ֆիլտր։ Հհհ։ Մարտիկ մարդիկ կան ովքեր ինձ անունը լսելուց բարդակ արդեն չեն ուզում, մտնեն։ Բայց ես դիմ համար մեծ պլյուս է, քանի որ Փաբը ինքը public house ժամանցի եւ շփման վայր է, եթե մարդ ազատ չէ, ինքը դեանելու ոչ մի բան չունի։ Դրա համար ես առանց մտածելու դրեց ինձ բարդակ, որ որպես ինք աշխատի առաջնային որպես ֆիլտր, երկրորդը արազնանա մնացած անուններից։ Ու ինքը universe control ammen 1-ը չի կարա գամ մտնել, եթե ինք համապատասխան չի ոչ բայի mass-ային ու մոտքը զույգերով։ Ճիշտ տանում ենք բացառություններ, եթե բալանսը թույլա տալիս, օրինակ աղջիկների քանակը շատ է, տղաների քի, տղաների նքիչ, էս այդ face control-յան սա տղաներին կարող կարողանում են երկու-երեք հոգի թույլ տրեմ, որ մտնեն ներս։ Շնորհակալություն։ Ձեզն ցերեմ շնորհակալ։ Ձեր թիմը առաջին հերթին իսկապես հտակ քրքե զրույց կազմակերպեցինք միասին եւ մենք ցանկանում ենք որ միայն հաջողություններ լինեն ձեր կյանքում եւ ձեր բոլոր նախաձեռնությունները անպայման իրականություն դառնան, որովհետեւ դուք մեզի ուժ չէ որ երկու-երեք անգամ նշեցիք որ դուք մեր քաղաքի ամենանախաձեռնող մենիտասարտերից մեկն եք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այս կան բարեկամներ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Իսկ մեր եթե հրաժարումը շարունակում է իրական արժեքների edge-ը կհանդիպենք։ Առայժմ։ Հավatքը մեր ազգային ինքնապաշտպանության կարիվորագույն ցուցիչներից է։ Գրիգոր Լուսավորիչը առաջին անգամ ստիպեց որպեսի христианней чунหนդви որպես պետական կրոն հավատքի միջոցով մենք տարբերվում ենք ինքնության դիմագծով կերպարով եւ հավատքի միջոցով մենք հասել ենք միջև այսօրերը բարե եւ եթերում իրական արժեքներ հաւorthաշարի հերթական թողարկումն է այսօր մենք խոսելու ենք քրիստոնեական դաստարակության էությանից ինչու է ինչ ամراجեշտ քրիստոնեական դաստարակությունը խորթային տարիներին մեզ աստվածաձրկել են այսինքն այ եւ գեղեցին հավատքը քրիստոնեական արդամացվել էր արհեստական ինչի արդյունքում խղվել են նաեւ մեր ինքնության առնչված շատ ու շատ գծեր քրիստոնեական դաստարակության ամրաժշտությունը սրելի ուսանողներ կայանում է նրանում որ մենք առնաժեಷ್ಟ են ապրել առանց մեղքերի որเปզին լինենք հոգեպես առողջ իսկ եթե հոգեպես առողջ ենք լինում ֆիզիոլոգիական երիտագի հիվանդությունները դժվար են սկսում մարդկաց մեջ հոգեբանորեն առողջ լինել նշանակում է միջավայր ունենալ ֆիզիոլոգիական առողջության համար քրիստոնեական դաստարակության ամբողջ ընթացքը ես կարծում եմ հիմնվում է պատվիրանների վրա կարող ենք չէ որևէ մեկս պատվիրանները կը քրկնենք չկա՞ այլ աստված բացի աստծու քեզ համար կուրքեր մի ստեղծիր Աստուանան ու զուրտեղը միտուր։ Աստված պատժում է նրանց, ովքեր անտեղի օգտագործում են նրա անունը։ Վեց օր աշխատիր, իսկ 7-րդ օրը ոչինչ մի արա։ Նվիրի Աստուն քո Tiroch-ը։ Հարգիր քո հոր տումորը, ինչպես Աստված է հրամայել։ Ոչ սպանիր, ոչ շնանա, ոչ գողացիր, ոչ ցանկանա քո մերձավորի կնոջը, գույքը, այն ամենը ինչ նա ունի։ Քո մերձավորի մասին կեղծ վկայություններ մի տուր շնորհակալ <N> եմ <N> <N> Ա, այս պիտա, պատվիրաններից որևէ մեկը չկատարելը մենք ասում ենք որ արդեն համարվում է մեղք բայց ամենամեծ մեղքն այն է երբ մենք դիտապետում ենք տեղյակ ենք եւ գիտենք այդ պատվիրանների մասին բայց չենք լուսավորում մտախսերնտին մարտիկ որոնք цаրավ են դրոցական դասագրքերում դրոցական ուսումնական ծրագրերում կա հայոց իգեացու պատմություն առարգանք Այորո՞ն գիտելիքներ են մատուցվում քրիստոնեական հավատքի եկեղեցիների պատմության մասին, բայց բուհական համակարգում արդեն դպրոցից հետո չգիտես ինչու քրիստոնեական դաստիարակության առընչվող ուրևէ կամ քրիստոնեական գիտելիքներ parunakogh, ուրևէ դիսցիพลին բուհական կամ միջին մասնագիտական կրթական օղակում չկա։ Միջդեռ Իրանում հավatքի միջոցով մենք ուննոց्याम դիմագծի ամբողջական հավatքի միջոցով մենք ամբողջական դիմագծի ազգային կերպար եւ խմբային ու անձնային ինքնապարտություն ենք ունենում Ա, ասեմ ձեզ ոաջելիս անգամ ինչու ենք ասում քրիստոնեական դասարակցությունն ամրաժեշտ է որովհետեւ դրա արդյունքում մենք ձերք ենք ելում անձնային հասունության մի շարք ճափանիշներ խոսքի եւ գործի միասնության անհրաժեշտություն ազնվություն ներողամտություն մարդասիրություն բազմաթիվ համբերատարություն դեմե ցողություն ցողության քրիստոնեական դաստիարակությունը եւ բազմաթիվ արժեքներ որոնցով մենք կարող ենք դաստիարակել իսկապես առողջ ծերունդ քրիստոնեական բարոյականությունը ինքը դեմ է ագրեսիվության եթե սադիզմին նաև չարամտությունն է, չարամտությունը։ Քրիստոնեական դաստիարակությունը դեմ է նաև անհատապաշտությանը, այսինքն եթե մենք քրիստոնեական դաստիարակության ճիշտ արժեքներով ենք սոցիալականացնում մեր երեխաներին, ապա էգոիզմը, որպես բացասական בורակ, հնարավոր չէ ձևորվի մեր երեխաների մոտ։ Նորմալ մարդը ինքը ասում ենք պետք է սուրբ լինի։ Եթե ինքը նորմալ մտածող մարդ է, իսկ մեղքը իստը քրիստոնեական դավանանքի սա աղճատում է մարդու էությունը։ Եվ որքան մենք մեղքերին գործում, այնքան մեր էությունը որպես այդպեսին աղճատվում է։ Կարծում եմ քրիստոնեության 10 պատվիրաներին հետևելըն արդեն իսկ դաստիراكություն է։ Ա, ճիշտ եք, Անուշ, եւ ես կփորձեմ մենք միասին կփորձենք պատվիրաններից մի քանիսին 안դրադառնալ օրինակ մի սպանիր պատվիրանը մեր նախնիներն ասել են մի սպանիր, որովհետև ով սպանում է յենթակա է դատաստանի, հա, բայց Քրիստոսը խորացնում է այս պատվիրանի էությունը եւ ասում է նույնիսկ ուրիշի անձ վիրավորելու դեպքում մենք արդեն նրան սպանում ենք Այսինքն խոսքը սուսկ ֆիզիոլոգական, ֆիզիկական երանք ունեցող սپانցումների մասին չէ։ Եթե մենք նվաստացնում ենք դիմացինին, խեղճացնում ենք նրա խղճի սֆերայի վրա ներգործություն ենք ունենում։ Նրան վիրավորում ենք խոսքային, նաև ոչ խոսքային վիրավորակների մասին է խոսքը, ապա մենք խախտում ենք իսկապես մի սپانիր պատվիրանը։ Սուտ մի երթվիր պատվիրանի մասին Քրիստոսը այս պատվիրանը եւս սաստկացնում է։ Իսկ եզ զասում եմ ամենևին էլ չերթเวล։ Դուք գիտեք, որ երթումը իր մեջ պարունակում է նպատակադրում, այն հավ պատասխանատվության զգացում չերթ հանկարծ երթումը չկատարելու համար ար, արդյունքները ո՞նց են ճաշակելու։ Բայց քրիստոնեության մեջ երթเวลը արգելվում է, որովհետև այնտեղ նշվում է երթumnազանցության վտանգի մասին։ Եվ այստեղ շատ հետաքրքիր միտորակ է ձևավորվում, մեր այո պետք է լինի այո, իսկ ոչը ոչ։, ոչ, ոչ. Սա նշանակում է, որ մեզ պետք չէ երթվել եւ հանկարծal ստացվի այնպես, որ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ հանգամանքների ներքո մեր երթումը տեղի չունենա եւ մեկ մերքիին զրկվածության վիճակ ապրենք։ Պարզապես մենք մեզ պետք է հաստատակամություն, այնպիսի կայուն մերքին վորակներ, որոնցով մենք հաստատակամ լինենք մեր դատողություններում եւ դիգկորոշումներում եւ մեր այոն լինի այո ոչը ոչ, ոչ։ Սա շատ հետաքրքիր պատվիրան է եւ ինքը դրական լավ էֆեկտներ ունի, եթե մենք կարողանանք այն օգտագործել եւ առաջնորդվել դրանով։ ա աչքի փոխարեն աչք եւ ատամի փոխարեն ատամ։ Սա վրեժի հապուցման պատվիրան է։ Ա, բայց Հիսուսը համաձայն չէ դրան եւ խորրտ է տալիս իսկ եթե ես ձեզ ասում եմ չարին հակառակ չկանգնել եւ գիտեք դուք կարող ե այստեղ ասեք ա, ա, զիջողականություն կա այստեղ արտահայտված զիջողականություն իհարկե ճշտամտուկ դիտมุม մենք չենք անում խոսքը սա հակառակորդ կողմի ճշտամտումն ասի ի՞նչ է ինչպես Եհովայի ըվկաները ռոմանտիկորեն հաճախ ներկայացնում են հա խոսքն այստեղ մեր միջավայրի մեր անձնային շփումներում կան կանած մարդկանց մասին է, ովքեր ճշտամտություն են անում։ Եվ որի նկատմամբ, որոնց նկատմամբ մեծահոգի վերաբերմունքը սիրելի երտասարդներ հղկում է մեր անձը իրականում, բայց հակառակորդ կողմի վտանգ ներկայացնող ճշտամուն զիջողականություն անել սա իհարկե ընդունելի չէ եւ սխալ է եւ քրիստոնեությունը դա չի խարոզում, ինչպես խոսում am որոշ մարդիկ մեկնաբանում են а պետք է سیرել կո անկերօջը, سیرես անկերօջը եւ պիտի աթեսկո ճշնամուն, այս պատվիրանը سیرելի 700 արդնել իսկապես իրատեսական է, ռեալ է։ Իսկ եթե سیرես ճշտամուտ կարողես դառնալ struck եւ ցաղերի առարկա։ Իսկ ես դեզ ասում եմ, سیرեք ձեր ճշտամիներին բարություն արեք ձեզ աթողներին եւ ауթեկ նրանց համար որ չարչարում են ձեզ։ Այստեղ նորից խոսքը հաղարակումի դժտամու մասին չէ, որ կարող է մեզ մոտ հանկարծ ստերկամոտության ռոպակներ ձևորել։ Սա մեծ մարտահասիրական կոչ է, եթե ցածվել այնպես, որ մեր միջավայրի ճշտամում մենք սիրո միջոցով փորձում ենք հաղթահարել ատելությունը։ Ատելությունը դուք գիտեք, որ սրտանոթային համակարգը խաթարող ֆունկցիաները կատարում։ Եվ ատելության բարթույթը ինքը մեր դեմ է ուղված։ Հետևաբար այս պատվիրանը ինձ էս նա օգնում է որ մենք նորից հักկենք մեր անձը եւ սիրո միջոցով փորձենք հաղթահարել ատելությունը որը ված զգացողություն է գործանող է կանտող է հա ը ընդառապես պետք է մարդ հասեր լինել բայց սերիկաներին չի կարելի սիրել հատկապես հասունության տարիքի հասած սերիկաներին որոնց ո՞նց մոտ արդեն դժվար է ինչ-որ բան փոխելը սերը սիրելի յերտասարդներ պետք է ընդրական յերանգ ունենա Եմ միշտ պետք է հիշել, որ պետք է սիրել արժանիներին։ Ա, Ատելությունը սիրո միջոցով հաղթահարելու պատվիրանը մեզ սովորեցնում է մեղավորներին պատժելis չաթել նրանց։ Այններքին մեծահոգության զգացումով դանը, որտեղ սա մեր հոգեկան առողջության համար է նախև առաջ անրաժեշտ։ Ինչ հետևանքներ կարող է ունենալ այս պատվիրանը, եթե մենք սիրով միջոցով հաղթահարում ենք ատելությունը։ Կան ընտադրություններ, որ ագրեսիան սիրով ճնշելու հետևանքով մարդը կարող է դառնալ չարացած ու անհանդուրժող։ Եթե մենք փորձենք սիրով միջոցով հաղթահարել ատելությունը, բայց ճնշված ագրեսիան ուղվում է, ասում եմ, սեփական մարմնին, բայց եթե մենք շատ լավ հաշիվ ենք տալիս, ինչ ագրեսիա ենք ճնշել եւ մեկնաբանում ենք մեր մեջ, Կարելի դեմ արտահայտել այդ տեսակետներին, որ քրիստոնեական ճնշումները առաջացնում են աուտոаգրեսիա, ագրեսիա ուղղված դեպի ինքը, եւ կարելի է հակառակ թեզը վերել եւ ասել, որ ատելության ապրումները սիրո միջոցով հաղթահարել եւ ճիշտ մեկնություն ինտերպրիտացիա անել, որเปզի մենք ագրեսիվ չդառնանք։ Այսինքն՝ մենք պետք է շատ լավ մեզ հաշիվ տանք, որ ագրեսիա այս агрессив ix գործողությունը մեզ ներելենք եւ հաղթահարում ենք մեծահոգաբար եւ եթե մենք հաշիվ ենք տալիս եւ մագնությունը ճիշտ ենք անում այն չի կարող ճնշվել եւ ենթագիտակցականի շերտերից մեր վարքագծին սխալ կանոն ներթելադրել քիչ բանի մեջ հավատարիմը շատի մեջ էլ հավատարիմ է Իսկ չի մեջ Անիրավը, շատի մեջ էլ Անիրավը։ Այդպես երկարոզում Քրիստոսը, նա Դրամի հետ կապված հավատարմությունը ամենավստահելին էր համարում։ Իսկապես մեր օրերում, մեր ժամանակներում Դրամի նկատմամբ հավատարմությունը շատ արդյեական հարց է։ Շատ ու շատ մարդիկ ֆինանսական խնդիրներ են ունենում եւ Դրամի հետ կապված հավատարմություն կամ անհավատարմություն են անում։ եւ շատ հետաքրքիր է որ Դրամի մեջ հավատարիմ լինողները բոլոր հարցերում են հավատարիմ են։ Սա կողմնացույց է եւ կարող է ձեզ օգնել շատ լավ կողմնորոշվել մարտկային շփումներում։ եւ նկատել, որ եթե դրա մի մեջ մարտը անհավատարիմ է, շատ ավելի կարևոր անձնական գործերում կարող է հավատարիմ լինել։ Եթե անհավատարիմ է, կարող է անհավատարմություն դրսեւորել։ Եվ իսկապես քրիստոնեական դասերակության մեջ շատ ու շատ պատվիրաններ կան, որոնք մեզ ոչ միայն ոգնում են հարգել սեփական անձը, այլև ճիշտ կողնորոշվել միջանցային շփումներում։ Քրիստոնեության մեջ արտացոլված է նաև համբերության արժեքավորությունը։ Եվ դուք գիտեք, որ համբերելը ինքը մարդու անznային հասունության ճափանիշ կարլի էդիտը համբերել նշանակում է ի վերջո կարողանալ հետաձգել որոշ պահանջմուկներ, որոնք չբաղարարված են։ Իսկ եթե մենք կարողանում ենք հետաձգել որոշ պահանջմուկներ, ապա արդեն са մեր անznային հասունության ճափանիշներից է։ Համբերությունը պայմանավորված է մարդու մոտ հիերարխիայի գույցամ, հա, եւ նրա բնավորության մեջ կանկի ուժի արկայությամ կրիստոնեական պատվիրաններին հետևելիս շատ լավ զեվավորվում է բարձրագույն իմացական գործընթացներից որըма կամքը որպես բարձր wórակ որը ասում ենք նույնական է ինտելեկտի հետ բայց եթե ինտելեկտուալ աշխտում այնքան էլ շատ զարգացած չենք այնուհանդերս կրիստոնեական դաստիարակության հնարավոր է այս հետաքրքիր wórակը զեվավորել կամքը Մարդun պարզապես համբերության կոճ անելու փոխարեն մենք կարող ենք ոգնել, որเปզի նա իր մեջ ձևավորի եւ զարգացնի երկու, ուրեմն, համակարգեր՝ դրթապաճարների մոտիվացիա, ինչու իմ ես սիրում կյանքը, կամ ինչու է որ չեմ սիրում կյանքը, ինչու այդպես որ չեմ սիրում, եւ կամային հաճությունների կոմպլեքս, որը ընդհանրացված ձևով մենք անվանում ենք կյանքի ուժ, հա, կյանքի ուժ, կյանքի ուժ, որն ամրաժեր թե արկա որ մե répertoire-ում արկածները հաղթահարելու համար։ Իսկ քրիստոնեական տեսարակության մեջ շատ է տակրքիրը, որ խոսվում է դժվարությունների միջոցով անձը հղկելու մասին։ Եվ նախապատվությունը տրվում է դժվար ճանապարով ինչ-որ նվաճումների հասնելու, քան առանց խնդիրների եւ ծած դռներով ցանկացած նպատակի հասնելու մասին։ Այսինքն, եթե դուք դժվարություններ եք ունենում, եթե դուք ունենում եք խնդիրներ եւ դրանք ինքնուրույն հաղթահարում եք, դուք անznապես շատ ավելի հասում եք, շատ ավելի բարձր եք, քան նրանք, ովքեր առանց որևէ խնդիրների, առանց դժվարությունների հասնում են այն կետին, որին ուզում են։ Այսինքն, կամքի ուժը դժվարությունները կոփում են կամքը, դժվարությունները նպաստում են, որ մենք անznային դաշտում խաղկվենք ի մասնանանք, նա իմաստություն ձեր կբերենք եւ մեր հոգեկան աշխարը կօփենք։ Խոսքի եւ գործի միասնության քարոզը կրիստոնեական դասարակցության մեջ ինչն իհարկե սիրելի երտասարդներ հավատ է ներշնչում ձեզ, եթե դուք ձեր շրջապատում ունենում եք մարդիկ, որոնք խոսքի եւ գործի մեջ միասնական են, Եթե խոսքի եւ գործի մեջ մարդն միասնական չէ, նպաստում է եւ առաջացում է Ձեզ մոտ հիաստափության մերքին մեծ գործընթացներ։ Իսկ եթե շրջապատում գործի եւ մտքի միասնություն ունեցողները շատանում են, շրջապատի միջավայրի մարդիկ, որเพս այդ քիսին հետաքրքիր են եւ շրջապատը ինչի արցունքում դառնում է ապահով ու անվտանգ։ Աշխարհակահական զարգացումների ներքա փուլում միև հասարակության կերպափոխումների հիրավի հավատը ազգային դիմագիծը եւ ինքնությունը պահպանելու հրաշալի ճանապարհ է հավատքին միջոցով մենք կարող ենք ունենալ առողջ հոկեբանական նույնացում ժամանակն է որ քրիստոնեական դաստիարակությունը արմատավորվի ոչ միայն նախադպրոցական կրթական համակարգում համрақրցության այլ նաեւ բուհական բուհական համակարգի հերիտասարության համար քրիստոնեական արժեքները Պետք է կազմեն ազգային գաղափարախոսության մաս։ Քրիստոնեական արժեքները պետք է դառնամ մեր յերիտասարտների արժեմահ համակարգի առանցքային կողմը։ Միջև այսօր մենք հառաթել ենք հավատքի միջոցով եւ աշխարի քաղաքագիտ ազգերի շարքին ենք պատկանում հավատքի միջոցով։